Վարք օրվորդում, Սուրբ Հոգուն, ամեն։ Այսօրվանից, այլ ճիշտ վաղվանից սկսվում է 4-օրյա պահք, որ եկեղեցին մեր եկեղեցին անվանել է առաջավորած պահք, և այս պահքի մեջ մեր եկեղեցին մի շատ զարմանալի, ես կասեի նույնիսկ շատ տարօրինակ մի բան առաջարկում իր հավատացյալ ժողովրդին, առաջարկում է Աստվածաշունչ չկարդալ։ Սա շատ տարօրինակ է, որտեղ եկեղեցին միշտ հորդորում է կարդալ և խորհրդածել Աստծո խոսքի վրա, բայց այս 4 օրը եկեղեցին հորդորում է Աստվածաշունչ չկարդալ։ Ամբողջ իմաստը սա է այս հորդորի, որ մենք ավելի երկար մտածենք, ավելի շատ ժամանակ ունենանք մտածել մեր կյանքի մասին, Աստծո պատգամների մասին, Աստծո կամքի մասին և Աստծո խոսքի մասին այս 4 օրը և մեր մեղքերի մասին մտածենք և մտածենք նրա մասին, թե ինչպես մեր մեղքերի հարցը լուծվեց, ինչպես մեր ուրեմն կործանման հարցը լուծվեց և այլն։ Հիմա, քանի որ եկեղեցին առաջարկում է մտածել բուն նյութերի մասին, քրիստոնեության բուն նյութերի մասին, ես այսօր ուզում եմ միասին խոսենք, միասին խորհրդացենք քրիստոնեության առանցքի, քրիստոնեության ամենակարևոր կետի, այսպես ասած շրջադարձային կետի մասին, որը խաչն է, որը Քրիստոսի խաչելությունն է, որովհետև խաչով եղավ մեր փրկությունը, որովհետև խաչն է այն անջատիչ բանը, որ Պողոս առաքյալ ասում է, խաչի միջոցով եմ ես ուրեմն առանձնացնում ինձ աշխարհից, աշխարհը ինձնից, նա ավելի այսպես բառեր ասում, ավելի ուժեղ բառեր ասում, որով մեռած է աշխարհ ինձ համար, ես էլ աշխարհի համար, և հորդորում է մեզ, որպեսզի մեռնենք այս աշխարհի համար, որովհետև մեր կյանքը Քրիստոսը, մեր կյանքը Քրիստոսում է և մեր կյանքը դեռևս պետք է հայտնվի Քրիստոսով։ Մի խոսքով, ուրեմն ուզում եմ այսօր խոսել խաչի մասին, բայց մասնավորապես ուզեմ խոսել այն խոսքերի մասին, որ Քրիստոսը խաչի վրա արտասանեց, և այդ խոսքերի մասին մտորենք, և ես հորդորում եմ ձեզ, սիրելի քույրեր, եղբայրներ, այս 4 օրը, այս առաջավորած պահքի օրը, և ընդհանրապես ամեն օր լավ կլինի, որ մտածենք խաչի մասին, բայց այս 4 օրը խնդրում եմ, որ մտածենք այդ խոսքերի մասին, որ Տեր Հիսուս Քրիստոսը խոսեց խաչի վրայից։ Ուրեմն այդ խոսքերից մեկը սա էր, «Աստված իմ, ինչու թողեցիր ինձ»։ Ուզում եմ նախ խոսենք այն խոսքերի մասին, որ Հիսուսը խոսեց Աստծո հետ, հետո նոր մնացածը, որտեվ այսպես միշտ վերևից ներքև իշնենք, ճիշտ է, էլի, կարևորներից, չնայած անկարևոր խոսք չկա, բայց այսպես մենք մեր մարդկային բաներով եմ ասում, կարևոր ենք առաջի խոսքը, որ ասում է Աստված իմ, ինչու թողեցիր ինձ, ինչու թողեցիր ինձ Աստված իմ։ Այս հարցի պատասխանը գտնելու համար պետք է վերադառնանք մեր ծնողների, նախածնողների, Ադամի և Եվայի օրերը։ Ադամը և Եվան մարդկության ստեղծման պատճառն են եղել։ Իրեն Ադամին և Եվային ստեղծեց Տեր Աստվածը, հետո բնական ճանապարհով բոլոր մարդիկ ուրեմն առաջացան։ Այսինքն Ադամը և Եվան մեր գոյության պատճառն են։ Բայց մյուս կողմից էլ, քանի որ Ադամը մեղք գործեց, Եվան մեղք գործեց, նրանք նաև մեր կործանման պատճառը դարձան, ցավոք սրտի, ամբողջ մարդկության կործանման պատճառը դարձան։ Եվ մարդկությունը բոլոր դարերում այս մեղքի բաժանումը մարդու սրտին շատ ծանր է նստում, և ժամանակ առ ժամանակ մարդ իր սրտի մեջ կամ բարձրաձայն կամ լուրջ ձևով հարցնում է Աստծուն. Ինչու թողեցիր ինձ, ինչ ես ինձ լքել Տեր Աստված, ինչ ես հեռացել ինձանից։ Արդյոք եղել է ձեր կյանքում այսպեսի օրեր, արդյոք դուք աղոթքի ժամանակ հարցել եք Աստծուն, ինչ ես թողել ինձ, արդյոք եղել է պահեր, որ դուք նեղվել եք, ձեզ լքված եք զգացել, այսպես առհամարված եք զգացել Աստծո կողմից, բոլորի կողմից։ Եղել է, նույնիսկ Քրիստոսին ճանաչելուց հետո ժամանակ առ ժամանակ քրիստոնյան այսպեսի զգացողություն ունենում։ Եվ այս բոլոր մարդկության ճիճը
Քրիստոսը, ինչպես բոլոր ամբողջ մարդկության մեղքը, այնպես էլ այս հիմնական հարցը, այս բաժանման հարցը վերցրեց իր վրա եւ մարդկության այս աղաղակը հասցրեց Աստծուն. Աստված իմ, ինչու թողեցիր ինձ։ Բայց եթե մենք ուշադիր լինենք, տեսնում ենք, որ Աստված երբեք մարդուն չի թողում։ Երբեք։ Այդ մարդը ինքն է իր հոժար կամքով թողում Աստծուն եւ հեռանում Աստծուց։ Նույնիսկ Ադամը, որ մեղք գործեց, Տեր Աստվածը քանի անգամ հնարավորություն տվեց Ադամին մեղագալու, ներողություն խնդրելու, վերականգնվելու, բայց Ադամը մինչև վերջ ուրեմն հրաժարվեց այդ հնարավորություններից։ Տեր Աստվածը շուռ եկավ, կնոջ հետ խոսեց, կինն էլ հրաժարվեց, եւ այսպես մեղքը, քանի որ ապաշխարության տեղ չգտնվեց, մեղքը մտավ Աստծո եւ մարդու միջև։ Բայց Աստված էլի մարդուն չի թողում։ Գիտենք, որ զոհարեց, շորեր հագցրեց, մահան միջապես չեկավ իրանց վրա եւ հնարավորություն տվեց իրենց սերումներին դարձի գալու։ Քանի անգամ Տեր Աստված այցելություններ արեց, շատ-շատ այցելություններ արեց մարդկությանը, եւ մեզ որպես անհատ էլ Տեր Աստվածը շատ-շատ այցելություն անում, թե մեր անհավատ ժամանակ, թե մեր հավատացյալ ժամանակ, Աստված երբեք մարդուն չի թողում։ Այդ մարդիկ են թողում գնում Աստծուց, լքում են Աստծուն, մեղքերը այնքան են շատացնում, որ պատար լինում Աստծո եւ մարդկանց միջև, եւ հետո այս դրսի հոգին մեր աղաղակում ասում է Աստվածին, Տեր Աստվածին, ինչի թողեցիր ինձ, ինչի լքեցիր ինձ, եւ այլն, եւ այլն, բայց Աստված երբեք մարդուն չի լքում, Աստված միշտ մարդու մոտ է, միշտ մարդու հետ է։ Ուղղակի մարդը պետք է դարձի գա, պետք է շուռ գա դեպի Աստվածը, պետք է թեկունք շուռ չտա Աստծուն առաջ։ Մինչդեռ Հիսուսի հետ կապված այսպես չէր։ Աստված իրոք Հիսուսին լքեց։ Սա միակ մարդն էր, որ Աստված իրոք լքեց։ Եվ քանի որ ամբողջ մարդկության մեղքը դրվեց Հիսուսի վրա։ Եվ Գեցեմանի պարտեզում, երբ որ Հիսուսը աղոթք էր անում եւ արյուն էր դուրս գալի քրտինքի հետ, եւ ինքը աղոթում էր հիմնական մեկնյութի առջև, ասում է, բանը, համար ասում էր, Տեր Աստված, եթե հնարավոր է այս գավաթը թող ինձանից հեռանա։ Շատ մեկնություններ կան այս գավաթի հետ կապված, բայց ուրեմն, որը ոչ մեկը մյուսին չի հակասում իհարկե, բայց ես այսօր ուզում եմ խոսել մեկ մեկնության մասին, սա հենց այս բաժանումն էր, որ Հիսուսի համար անտանելի էր այս բաժանումը։ Ոչ թե Հիսուսի համար անտանելի էր չարչարանքը, տառապանքը, ցավը, իհարկե սա դժվար բաներ էր, ինքան մեղ էր, ոչ մի բան, միայն լավություն էր արել, միայն բարիք էր արել բոլորին, եւ ուրացան իրան, ծեծեցին, թքեցին իրա վրա, մի խոսքով, գիտեք, խաչեցին բան, այս ամեն ինչը ինքը իր համար դժվար էր, բայց ինքը սիրով տարավ, բայց այս բանը Աստծու երես թեքելը խաչի վրա իրանից, սա անտանելի էր, եւ դրա համար Հիսուսը խնդրում էր Աստծուն, ասում էր, եթե հնարավոր է, այս բաժակը թող հեռանա ինձ, որովհետեւ հայրը եւ որդին միշտ միասին են եւ չեն բաժանվում։ Եվ մեր պատճառով այս բաժանումը եղավ։ Սա ի՞նչ է նշանակում, չգիտեմ ի՞նչ է նշանակում։ Աստուծո երկրությունը միշտ անբաժանելի է։ Ինչպես խորհուրդեր չեն կարող բացատրվենք, ինչպես Տեր Աստվածը մարդու, այսինքն իր ամոր մեջ հայտնվեց, ծնվեց, բան, սա խորհուրդ է, մենք հավատով գիտենք, սա փաստեր են, մենք գիտենք եւ հավատում ենք, սա էլ անբացատրելի մի բան է, բայց այսպես եղավ, այս բաժանումը եղավ, եւ Աստված լքեց, Հայր Աստվածը լքեց որդի Աստծուն խաչի վրա։ Ուրեմն առաջի խոսքը, Աստված իմ, ինչի թողեցիր ինձ, ինչի, մեր մեղքերի պատճառով, մեր մեղքերի պատճառով, քո մեղքի պատճառով, իմ մեղքի պատճառով։ Երկրորդ խոսքը, որ ուղեց Աստծուն Հիսուսը, սա էր, Տեր ներիր նրանց, որովհետև չգիտեն, թե ինչ են անում։ Տեր ներիր սրանց կամ նրանց, որովհետև չգիտեն, թե ինչ են անում։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, ես ուզում ձեզ հարցնեմ, դուք ավետարանը կարդացել եք, միթե չգիտեին ինչ էին անում այդ մարդիկ, դա լավ էլ գիտեին, շատ լավ գիտեին ինչ էին անում, իրանք ունեին մարգարեները, իրանք ունեին Մովսեսին, իրանց օրենքներով, իրանք ունեին ամեն ինչ, իրանք ունեին գիտությունը, իրանք ունեին այդքան տարիների
աստվածային կրոնական դաստիարակությունը, բայց ինչա Հիսուսը ասում. Տեր, ներիր սրանց չգիտեն ինչ են անում. Մինչև այս հարցին պատասխանելը, խոսենք, մի քիչ խոսենք ներելու կարևորության մասին։ Նախ եւ առաջ Հիսուսը մեզ սովորեցնում է, որ մենք էլ ներենք, ինչպես ինքը խնդրեց Աստծուց իրեն դաժանորեն ծեծի ենթարկողներին, սպանողներին, անպատվողներին եւ այլն ներելու, այդպես էլ մեր վրա մեր թշնամիները, որոնք մեզ նեղություն են պատճառում, դժվարություններ են պատճառում, Հիսուսը մեզ սովորացնում է այս բարեխոսական աղոթքի միջոցով սովորացնա, որ մենք էլ ներենք։ Եթե Տերը ներեց այս ամեն ինչը, մենք էլ պետք է ներենք որպես իր զավակներ։ Սա շատ կարևոր է։ Անցած անգամ, թե նախանցած անգամ, չեմ հիշում, Համլետի եղբայրը ասում էր, ներել չի նշանակում արդարացնել այդ մարդու արածը, չի նշանակում գեղեցիկ շորեր հագցնել։ Մարդը վատ բան արել, շատ վատ բան արել, բայց ներել նշանակում է իրոք ներել, այս անցանքները մոռանալ։ Ինչ է սա նշանակում պրակտիկորեն։ Օրինակ, մենք երիտասարդաց ենք անում, եւ երիտասարդներից մեկը մի օր ինձ հարցրեց, մի աղջիկ ինձ հարցրեց, ասեց, Վարդան եղբայր, ոնց ներեմ, որ այս մարդը սենց արեն, ինձ արե եւ այլն։ Ասել, ասեցի, դե այդ դեպքում, որ քո դեպքում այս ներելը կարա լինի այն, որ դու վատություն չուզենաս իրան, չանես եւ չուզենաս, որ իր այդ վատ բան պատահի, ասենք թե էլի, սա ներելու ձևերից մեկ, այսինքն դու մարդու մասին ուտածում ես, չես ուզում, որ իրան վատ բան պատահի եւ դու էլ վատություն չես անում, սա ներում է։ Մեկն էլ ասում է, պատմում էր իրա, թե չգիտեմ ոնց է կոչում, վերջը իրա ամուսնու եղբոր կնոջ մասին, ինչ ասա, տալա, ինչ ասա, հա, տեքոր կնոջ մասին, ասում էր հենց ինձ տենում է, կատաղում է, տենց շուր բաներ է խոսում եւ այլ եւ այլ, այսինքն իրա, ասում է, իմ ներկայությունը ոնց որ իրան հունի ցանի, բա ինչ անենք, չէ, սկզբից չէր ասում մասին, ասում էր, ինչ անենք, ասի այդ մարդկանցից հեռու մնա, թող չկատաղեն, էլի ոնց որ Հիսուսը ժամանակ առ ժամանակ տենում էր հենց փայեսեսները կատաղում են, բան թողում մի կողմ էր հեռանում, որ իրանց ավելի առիթ չտա տենց այդ բորբոքվելու եւ այլն, Հիսուսը հեռանում էր, միշտ հեռանում էր, թողում էր, որ այդ մարդիկ տենց իրա ներկայությունը, քանի որ կատաղացնում էր իրանց, չէր ուզում տենց վատ զգացմունքներ ունենան եւ նոր մեղքեր գործեն, հեռանում էր, շատ անգամ տեսնում ենք Հիսուսը թողում եւ հեռանում էր իրանցից, ինքը ասես, որ այսպես բարեկամ մարդ է, էլի ոնց հեռանան, բան ինչեր տեքորքին, հա, դե տենց մի քիչ բարդ է, էլի ինչ ասեմ, ես էլ ասեցի, դե գրված է, սա կարդամ ինչ է գրված, Ռոմեացիների թղթում Պողոս Առաքյալը այսպեսի մի բան ասում հավատացյալներին, Ռոմի հավատացյալներին, նաև մեզ իհարկե։ Տասերկուերորդ գլխի 18-րդ տան մեջ։ Եթե հնարավոր է, որքան ձեզնից է կախված, բոլոր մարդկանց հետ խաղաղությամբ ապրեցեք։ Եթե հնարավոր է, որքան որ ձեզնից է կախված, այստեղ ես էր մնում այդ աղջկան, որքան որ իրանից կախված էր, խաղաղությամբ ապրեր, հիմա ինչ որ չի ստացում, հիմա ինչ արես, Սաղմոսի մեջ էլ գրած է, չէ՞, ասում ես Մոսոքի երկրում պանդուխտ եղա, ես խաղաղասեր էի, բայց իրանք հարձակվում էին իմ վրա, իրանք կռիվ էին փնտրում, մեր մարդը կռիվ է փնտրում, որքան որ հնարավոր է քեզանից աշխատի խաղաղությամբ վարվես այդ մարդու հետ, եթե հնարավոր չի, վերջը, մի ձևի պետք է այդ մարդուն ներկայացնենք Աստծո առաջ, ինչպես Տերը ասեց, ներիր նրանց, որովհետև չգիտեն ինչ են անում։ Հիմա չգիտեն ինչ են անում, այդ մարդը, որ այդ աղջկան նեղություն է տալիս, կամ չգիտեմ, ով է ձեզ նեղություն տալի, վատություն անում, չգիտի, մեկ-մեկ չգիտեմ, բայց հիմնականում գիտեն ինչ են անում։ Բա ոնց մենք այսպես աղոթենք, սիրելիներ, որովհետև իշխանն էլ գիտեն ինչ են անում, մեկը չգիտեն ինչ են անում, հեսա կբացատրեմ, թե ինչ, որովհետև մեկը մեկին, որ թալանում է, ենթադրենք, ինքը գիտի, որ վատ բան անում, գողությունը վատ բան է, բայց ինքը մտածում է, որ ինքը լավ բան անում իր համար, եթե մեկը սուտ է խոսում, մտածած ճարպկություն անում, այսպես ասած, չակերտավոր, եւ սուտով է իր գործը առաջ տանում, ինքը գիտի, որ սուտը վատ բան է,
բայց ինքը մտածում է դա լավ բան անում իր համար, այդ ցուտով ինքը հաջողություն ունի, այսինքն ինքը մտածում է որ իրոք ինքը լավ բան անում, ինքը չգիտի որ ինչ անում, ինքը չգիտի որ վատ բան անում, այլ ինքը մտածում է որ լավ բան անում, այն օր է Լևոն եղբայրը միասին գնում էինք ճամբար, ինձ մի հատ բան պատմեց, դե դա տարածված բան է ցավոք սրտի այսօր եկեղեցիների մեջ, պատմեց որ ինքը ներկա եղել մի եկեղեցու Փարք Աստծո ոչ առաքելական եկեղեցու ինչ որ հավաքում, որտեղ մարդիկ շատ լրջորեն քննարկել են այդ հավատացյալները իրանց հովիվներով բան, շատ լրջորեն քննարկել են ինչ կինո նկարեն, հեքիաթ կինո չակերտավոր էլի, այսինքն ինչ սուտ նկարեն, որ ազդեցիկ լինի մարդիկ փոխտան, խեղճ մարդկանց նկարեն ճղճղված շորերով բան, որ հետո փող, իրանց թվում է իրենք լավ բան են անում, փող են բերում քրիստոնեության տարածման համար, կօգտագործեն բան, մարդը չգիտի ինչ անում, մարդը մոռացել է տաս պատվիրանները, որ ասում է սուտ վկայություն մի տուր, իրան թվում է թե ինքը լավ բան անում, իրոք չգիտեն թե ինչ են անում, ոչ մի չարիկ գործող չգիտի ինչ անում, ինքը չգիտի թե ինչ է սպասվում իրան, դրա համար մենք պետք է բարեխոսենք այդ մարդկանց համար, որ ճշմարտությունը ճանաչեն, ճշմարտությունը ճանաչեն և ողորմություն գտնեն Աստծուց, ուրեմն եթե դու էլ չարիք ես անում, մտածում ես ինչ որտեղ կարող ես խաբել, ինչ որտեղ կարող ես խախտել Աստծո պատվիրանը, ինչ որտեղ Աստծո կամքը չկատարել և դա օգուտ է քեզ, միգուցե օգուտ է 10 րոպե, մի ժամ, մի տարի, 5 տարի, բայց դու չգիտես ինչ ես անում, դու կործանում ես քո հավիտենականությունը, կործանում ես քո հարաբերությունները Աստծո հետ և Քրիստոսին նորից խաչն ես հանում քո մեղքերով, Տեր ներիր սրանց, որովհետև չգիտեն թե ինչ են անում, Կողոսացիներին ուղված թղթում Պողոս առաքյալը 3-րդ գլխի 13-րդ տան մեջ այսպես է ասում, ներելու համար, իրար հանդուրժելով, իրար ներելով, եթե մեկը մյուսի դեմ տրտունջ ունենա, ներեցեք միմյանց, ինչպես Քրիստոսն էլ ձեզ ներեց, Պողոս առաքյալը հորդորում է մեզ ներել դիմացինին, ներել մեր քրոջ եղբոր այնպես, ինչպես որ Քրիստոսը մեզ ներեց, հենց այսպես ներենք էլի, դրա համար ուրեմն շատ կարևոր է, որ մենք տեսնենք, թե Քրիստոսը ինչպես ներեց մեզ, մենք էլ հենց այդպես մինչև վերջ ներենք, ոչ միայն ներենք, այլև բարեխոսենք մեր թշնամիների, մեր ուրեմն մեզ վատություն արածների համար, և եթե և ուրիշ տեղեր Պողոս առաքյալը ասում է հաշտվեք, մի կռվեք, և եթե մեր մեջ կան մարդիկ, որոնք նեղված են իրարից, կռված են, սա Աստծո սրտով չի, ես չեմ ասում այդ մարդը ճիշտ ասխալա, ես ասում եմ, որ Քրիստոսը հորդորում է, Պողոս առաքյալը հորդորում է ներել, հաշտվել, որպեսզի Աստծո գործը չխափանվի, որպեսզի Աստծո ավետարանի տարածումը չխափանվի, որովհետև մարդիկ պետք է տեսնեն մեր սերը և հավատան, որ Աստված կա, բայց մարդիկ չեն տեսնում ցավոք սրտի մեր սերը։ Հիսուսը ասում է հաջորդ խոսքը, ասում է հայր քո ձեռքերի մեջ եմ հանձնում իմ հոգին, սա վերջի խոսքներ Հիսուսի, որից հետո ինքը հոգին ավանդեց և ուրեմն մեր փրկության գործը սկսվեց, ինչ նշանակում հայր քո ձեռքերի մեջ եմ հանձնում իմ հոգին, սա էլ մի կարևոր բան է, որ մենք կարող ենք օգտագործել մանավանդ մեր ուրեմն մահվան պահին, որտեղ բոլորս մեռնելու ենք, տենց մարդ չկա այս աշխարում, ով որ ծնվում է, ինչպես ասացի, ինչպես մենք կյանք ենք ստանում մեր ծնողներից, ինչպես մենք կյանք ենք ստացել Ադամից և Եվայից, նաև ստացել ենք այդ մահը, ժառանգել ենք այդ մահը, ժառանգել ենք այդ կործանումը, և մենք բոլորս պիտի մեռնենք, մենք պիտի մեռնենք, մեր ծնողները պիտի մեռնեն, մեր երեխաները պիտի մեռնեն, մեր թոռները պիտի մեռնեն, իրանց երեխաները պիտի, մենք պիտի մեռնենք, մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը, մարդը ծնվում է, դա պիտի մեռնի, անհնարավոր չմեռնի, և մենք պետք է սովորենք սա, որ մենք մեր հոգին հանձնում ենք Աստծո ձեռքերի մեջ, բայց որպեսզի մենք կարողանանք այս խոսքը ասել, Տեր Աստված, ես իմ հոգին հանձնում եմ քո ձեռքերի մեջ, մենք պետք է մեր կյանքը, այս կյանքը ժամանակավոր, որ տրված է մեզ այս երկրի վրա ապրելու, ապրենք Աստծո հետ, ապրենք Աստծո հետ, այդ հոգին արդեն Աստծուն մենք հանձնած լինենք, մեր հոգևոր տան մեջ, մեր հոգևոր բանի մեջ պետք է Աստծո թագավորությունը լինի, որպեսզի մենք կարողանանք մեր հոգին հանձնել Աստծուն, ուրեմն սա շատ կարևոր խոսք է, որ Հիսուսը սովորացնում է մեզ մեր հոգին Աստծուն հանձնել, թե այս կյանքում, թե մանավանդ մահվան ժամանակ մենք մեր հոգին հանձնում ենք Աստծուն, մենք մեր կյանքը հանձնում ենք Աստծուն, որպեսզի Աստված տնորինի և Աստված իրամոտ վերցնի և մեր հոգին
պահի իրաձարքերի մեջ անկան ժամանակ, մինչև որ հարության օրը կգա և ուրեմն մեր նոր մարմինները, հարության մարմինները կմիանան մեր հոգիների հետ։ Հաջորդ խոսքը, որ Հիսուսը ասեց ծարավ եմ։ Որպեսզի այս խոսքը լավ հասկանանք, դե ինքը իհարկե ծարավ էր, խաչի վրա տարապում էր, արյուներ կորցրել եւ այն, սա հասկանալի է։ Այս սրա մասին չեմ խոսում, ես սա պարզ է, բնական բան է։ Բայց որպեսզի հասկանանք, ինչ է նշանակում ծարավ եմ հոգեոր առումով, հիշենք Սամարացի կնոջ հետ իր խոսակցությունը։ Երբ որ ինքը ասեց ծարավ եմ, ջուր տուր, չէ՞, կինը ասեց, ոնց է որ խոսում ես ինձ։ Այս խոսակցությունը այնպես տարվա, մի խոսքով բոլորդ գիտեք, որ Հիսուսը ասեց, որ ինքը անձամբ կարող է ջուր տա այնպիսի ջուր, որ բոլորի ծարավը հագնա։ Սա հոգևոր ջրի, հոգևոր ծարավի մասին էր խոսքը։ Եվ երկրորդ դրվագը այս Սամարացի կնոջ հետ կապված սա էր, որ երբ որ աշակերտները վերադարձան և ասում էին ռաբի հացկեր, ինքը ասեց ես ուրիշ կերակուր ունեմ ուտելու, որը Աստծո կամքը կատարելն էր։ Ուրեմն Տեր Հիսուսը ծարավը, ինքը սպասում է մենք որպես իրա զավակներ, որպեսի Աստծո կամքը կատարենք, որպեսի Աստծո պատվիրանները կատարենք։ Ինքը ծարավ է, որ եւ ուզում է որպեսի մենք այս ջուրը տանք իրան, որպեսի իրա ծարավը հագնա։ Գիտեք, Աստված ոչ մի բանի կարիք չունի։ Աստված ինքը ամենակալ է, ամենաբավ է, կատարյալ է եւ այլն։ Բայց Աստծո սիրտը հոր սիրտ լինելով, այսպես ուզում է, որ իրա զավակները հաշտու խաղաղ ապրեն։ Օրինակ ինքը երկնքից որ նայում է, տեսնում է իրա զավակները կռվում են, անպատվում են իրար բան, իրա սիրտը ցավում է։ Ես սիրում եմ, ես չի ուզում, որ մենք դենց ապրենք։ Օրինակ երկնքից որ նայում է, տեսնում է իրա կամքը չեն կատարում, իրա սիրտը չի ուրախանում։ Նույնիսկ ասում է Աստված տրտմում է, հիշում եք, չէ՞, Պողոս առաքյալն ասում էր Սուրբ Հոգուն մի տրտմեցրեք։ Աստված տրտմում է, նեղվում է, նեղվում է մեր համար, որ մենք այսպես վատ կյանք ենք ապրում։ Եվ Աստված ծարավ է իր կյանքը, որպես իր կամքը կատարվի։ Եվ Հիսուսը իր ուտելը, խմելը ամբողջովին սա էր համարում, որ Աստծո կամքը կատարի, Աստծո ուզածները կատարի, որպեսի հոր սիրտը ուրախացնի։ Լավ կլինի սիրելի քույրեր եւ եղբայրներ, որ մենք էլ այնպես ապրենք, որ մեր հոր սիրտը ուրախանա, այս ծարավը, այսպես ասած, ծարավը հագեցնենք Քրիստոսի։ Եվ երբ որ ինքը ծարավ էր, իրան ջուր պիտի տային, ինչ տվեցին, լեղի տվին, քացախ տվին, չէ՞, շատ հաճախ մենք էլ ենք էլի այսպես անում։ Աստված մեզնից, ուրեմն իրա կամքը կատարելու բաներն է ծարավում, ծարավում է, որպեսզի մենք բարի գործենք, բայց մենք իրան լեղի ենք տալի, մենք իրան քացախ ենք տալի, ինքը գինի է սպասում, մենք քացախ ենք տալի, թթված գինի, այսինքն փչացած գինի։ Մենք մեր կյանքերը փչացրած, մեր մտքերը փչացրած, այսպես ապրում ենք եւ Տեր Աստվածը ասում է ծարավ եմ, եւ ուրեմն ինչպես այդ բաները քացախ տվին, գինի տվին, լեղի տվին, մենք էլ նույնն ենք անում։ Անցնենք առաջ։ Հիսուսն ասեց, ամեն բան կատարվեց։ Հաջորդ խոսքը, որ ասեց Հիսուսը, սա էր, ամեն բան կատարվեց։ Ես իհարկե հերթականությամբ չեմ ասում, ոչ մեկ չգիտի ինչ հերթականությամբ է Հիսուսը խոսել, բայց խոսքերից մեկը սա էր, որ ամեն բան կատարվեց։ Ինչ կատարվեց։ Աստծո կամքը լիակատար կատարվեց, սա մեր փրկությունն էր, որ կատարվեց, մեր փրկությունը կատարվեց։ Ամեն բան, ամեն հարց, որ մինչև այդ կար, դրանից հետո էլ որ կլինի, մենք կենտրոնանում ենք Քրիստոսի խաչի վրա։ Ամեն բան կատարվեց Քրիստոսի խաչի վրա, մեր փրկությունը կատարվեց, Աստծո բոլոր ծրագրերը կատարվեցին, եւ սատանայի հարցը լուծվեց, մարդկանց հարցը լուծվեց, հավիտենականության հարցը լուծվեց, Աստծո մարդու հարաբերության հարցը լուծվեց։ Ամեն բան, ուրիշ բաներ էլ կա, որ հիմա մտքից չի գալիս, բայց ամեն բան տիեզերքի մեջ, ամեն բոլոր ստեղծագործության մեջ, ուրեմն կատարվեց խաչի վրա Քրիստոսի զոհով։ Քրիստոսի զոհով ամեն բան կատարվեց, եւ սա մենք պետք է հիշենք եւ հասկանանք, թե ինչքան կարեւոր տեղ է խաչը գրավում քրիստոնեական մեր հավատի մեջ եւ ընդհանրապես աշխարհի մեջ։ Դրա համար Սատանան, գիտեք, շատ բաներ մեզնից լավ գիտի, եւ Սատանան խափում է մեզ։ Պողոս առաքյալը ասում է, ես լացով եմ հիշում խաչի թշնամիներին։ Ինչ են թշնամանում խաչին, որովհետև խաչի վրա է կատարվել մեր փրկությունը։ Ինչ են դեմ խաչին,
որտեղ խաչի միջոցով է մեր հարցերը լուծվում։ Եվ Սատանան կատաղում է խաչից, Սատանան վախենում է խաչից, Սատանան նույնիսկ խաչի նշանից է վախենում։ Շատ պատմություններ կան, որ մարդիկ խաչակնկվում են եւ դևերը փախնում են։ Եկեղեցին տարիներով, դարերով հավաքել այս պատմությունները։ Սատանան սա լավ գիտի եւ մարդկանց համոզել է, որ տրամաբանորեն, այսա դիվային տրամաբանություն է բացատրել, որ խաչը կուրքա, մուրքա, փեդա, բանա, մենք փեդ ենք պաշտում, ասենք այդտեղ փեդ չի, ոսկի է, ինչ ոսկի են պաշտում։ Մենք խաչն ենք պաշտում, ոչ թե նյութը։ Այո, եւ խաչի վրա կատարված, խաչի վրա մեխած Քրիստոսին ենք պաշտում մենք։ Վերջը Սատանան դեմ է խաչին եւ դրա համար ուրեմն բանա անում։ Սովորացնում է մեզ, որպեսզի մենք խաչը առհամարենք։ Եթե նույնիսկ չենք առհամարում, եթե Քրիստոս առաքելական հիմքով հավատացյալներ ենք, գնում ենք եկեղեցին, դեղ ամենտեղ խաչ է դրած, տեսնում ենք եկեղեցի գլխին էլ է խաչ դրած, որ հյուրեր են գալիս տարբեր երկրներից, ես տանում եմ, ասենք Գեղարդում այդ երկրորդ հարկը, որ արանքով մտնում ես, սաղ պատերին խաչ է, բան ամենտեղ մեր եկեղեցին, ասում են շատ է ձեր պատերին խաչ, ասում հա մեր ժողովուրդը խաչ շատ է սիրել, նույնիսկ խաչապաշտ են ասել հայ ժողովրդին։ Այո, մենք երեկեղեցին հասկացել է խաչի ինչքան կարևոր է եւ խաչի կենտրոնական բանը ուրեմն հասկացել է։ Դրա համար այո, ամեն բան կատարվեց խաչի վրա, խաչը շատ կարևոր է եւ ամեն բան պարփակում է իր մեջ։ Ես ձեզ նույնիսկ մի, չգիտեմ, երգիծական ասեմ, ինչ ասեմ, պատմություն պատմեմ, բայց իրական դեպք ա եղել։ Մի հրեա մարդ, որը լավ առևտրական ա եղել եւ ինքը ազգությամբ հրեա էր եւ կրոնով էլ հրեա էր, մի օր ճանապարհորդում է մի երկրից մյուս երկիրը, այնպես է ստացվում, որ ժամերը չի հարմարվում եւ պետք է անապատում գիշերի եւ լսած է լինում, որ անապատում դևեր կան, որոնք գալիս են մարդկանց, այսպես անհանգստացնում են, վախացնում են եւ այլն, եւ չգիտի ինչ անի, հիշում է, որ իրա քրիստոնյա ծանոթները ասում էին, որ մենք դևերի դեմ խաչակնքում ենք եւ այսպես խաչակնքվում է եւ պարկում է քնելու, պարկում է քնելու եւ քնելու արանքում, որ քնում է բան, մեկը զարթում է, դնում է դևերը հավաքվել են, ուզում են մոտենան իրան, չեն կարում, ասում են, մեկը մեկին ասում են, այս դատարկ անոթին չես տնում, ասում արքայական կնիքով է կնքված, դատարկ անոթ, այսինքն Հիսուսը չկա էլի իր մեջ, բայց կնքված է արքայական կնիքով եւ դևերը չեն կարողանում մոտենալ։ Եվ այս հրեան առավոտյան գալիս է եւ այս գտնում է այդ քաղաքի եպիսկոպոսին, պատմում է այս պատմությունը, մկրտվում է եւ դառնում է քրիստոնյա։ Ուրեմն խաչը շատ կարեւոր է մեր կյանքի մեջ, որպես նաև զենք։ Ամեն բան կատարվեց, ասեց Հիսուսը։ Դու այսօր ինձ հետ դրախտում կլինես, ահա հաջորդ խոսքը, որ Հիսուսը ասում է խաչի վրա, ասում է իր աջ կողմում խաչված ավազակին, ասում է դու այսօր ինձ հետ դրախտում կլինես։ Ու մենք տեսեք, եւ աջ կողմում եւ ձախ կողմում խաչվածները նույն մարդիկ էին, ոչ թե նույն մարդն էր խաչված աշուծ, այլ նույն ավազակն էին, նույն գործի համար էին բռնվել, նույն գործի համար էին խաչվել, տարբերություն չկար, ոչ մի տարբերություն, երկուսն էլ հանցագործ էին, նույն հանցանքն էին գործել, նույն բանի համար էին բռնվել եւ այլն։ Եվ ինչ պատահեց, որ պատահեց են, եւ հետո ինչ-որ ժամանակ երկուսն էլ անպատվում էին, մի տեղ ավետարան գրածա, որ երկուսն էլ անպատվում էին Քրիստոսին, մեկ ուրիշտեղ գրածա, որ այս աջ կողմի ավազակը ինչ-որ բան հասկացավ եւ Քրիստոսին ասեց՝ «Տեր, հիշիր ինձ»։ Եւ հանդիմանեց իր ընկերոջը եւ Հիսուսին էլ դիմելով ասեց՝ «Տեր, հիշիր ինձ, երբ որ գաս քո արքայությամբ»։ Այսինքն տարբերությունը ընդամենը սա էր, որ նա Քրիստոսի ողորմությունը խնդրեց, Քրիստոսի ազատագրումը խնդրեց, փրկությունը խնդրեց։ Հիմա դուք մի մտածեք, որ մենք այստեղ նստած ենք կամ փրկված ենք եւ այլն, մենք այնտեղ դրսում եղող մարդկանցից լավն ենք, մենք նույն ավազակն ենք, նույն մեղավոր մարդիկ ենք, ոչ մի տարբերություն չկա, ոչ մի։ Մեր տարբերությունը միակ էնա, որ մենք խնդրել ենք Աստծո ողորմությունը, ասենք Տեր ողորմյա մեզ, մենք խնդրել ենք Աստծուց, մեղա ենք եկել, այդ է միակ տարբերությունը։ Մենք հաճախ մոռանում ենք սրա մասին, սկսում ենք առամարվել դրսի մարդկան, սկսում ենք դատել իրանց, մեղադրել, բան մոռանալով, որ մենք նույն մարդիկն ենք։ Տարբերություն չկա, տարբերությունը միակ է սա էլ, որ մենք ողորմություն ենք խնդրել, ինչպես Փարիսեցի եւ Մաքսավորը։ Մաքսավորը ողորմություն խնդրեց եւ գտավ,
գտած, տերը գտած եւ ինքը այդ ողորմությունը գտավ իր համար եւ ազատագրված, արդարացված դուրս եկավ այդ աղոթքի միջավայրից, տաճարից։ Հիմա սա մենք շատ կարեւոր է, որ հիշենք եւ անընդհատ սրանրա մասին մտածելով, սրանրա վատ բաները հիշելով մենք մեզ լավ զգալու փոխարեն, լավ կլինի, որ մենք անընդհատ Աստծուն ասենք, այս ավազակի նման, հիշենք, որ մենք ավազակ ենք, հիշենք, որ մենք մեղավոր ենք, մաքսավոր ենք եւ այլն, եւ ասենք Տեր Աստված, հիշիր ինձ, երբ որ գաս երկրորդ անգամ, Տեր Աստված ողորմիր ինձ, Տեր Աստված ներիր ինձ, Տեր Աստված բժշկիր ինձ, Տեր Հիսուս փրկիր ինձ, վերջը, այս աղոթները անենք, խնդրենք ողորմություն, որովհետեւ մենք ոչ մի արժանիք չունենք, ոչ մի բան չունենք, որ Աստված մեզ ների։ Ուղղակի ինքը ողորմություն անում, ուղղակի լավություն անում, լավ ասենք ասեմ, բարություն անում եւ ներում է մեզ, ոչ մի արժանիք չունենք։ Այս բանը Քրիստոսի արյունն է անում, Քրիստոսի թափված արյունն է անում, Աստված նայում է Քրիստոսի բարեխոսությանը եւ ներում է մեզ։ Ուրեմն հիշենք, որ մենք էլ մեղավոր մարդիկ ենք, ոչ մեկս ոչ մեկի հանդեպ ոչ մի առավելություն չունենք, եւ այսպես հիշելով սկսենք սովորել չդատել միմյանց, ապա Աստծուց ողորմություն խնդրենք։ Հա, եւ եթե խնդրենք, այդ նույն պատասխանը հաստատ իմացեք, որ լսում ենք Հիսուսից, դու ինձ հետ դրախտում կլինես։ Ինչ լավ է, չէ՞, Քրիստոսի հետ դրախտում լինելը։ Ուրեմն մենք յոր խնդրենք, հաստատ ինչպես ավազակին պատասխանեց, չէ՞, ավազակը ապաշխարության այդ հատուկ աղոթքը չարեց, մկրտության չարեց, օծում չստացավ, չէ՞, բայց այդ մի խոսքը, ողորմությունը, այնպես էլ նույնիսկ հայրերը ասում են, այդ Քրիստոսի հարության ժամանակ այդ ննջեցյալներից ոմանք, որ հարություն առան, արդարները այսինքն դժողքի հետ, Աբրահամի գողքի, հարություն առան, գնացին երկինք, բարձրացան երկինք, իրանց տեղը փոխեցին, զարմացան, որտեղ առաջին ընդեղ ավազակն էր։ Այո, առաջինը ավազակը մտավ։ Վերջը, մի խոսք էլ խոսեց Հիսուսը խաչի վրա, ով կին ահա քովորթին, չէ, եւ ով որդի ահա քո մայրը։ Սա ինքը դիմեց Հովհանես Առաքյալին եւ դիմեց Մարիամ Աստվածածնին այս բաների համար։ Ինչ է սա նշանակում։ Նախ եւ առաջ իհարկե սա նշանակում էր, որ տիրամայրը զավակներ չուներ, որովհետեւ հնարավոր չի, որ հրեական մշակույթի մեջ այդ ժամանակվա մշակույթում, որ մայրը զավակներ ունենար եւ Քրիստոսը խնամքը, մոր խնամքը հանձներ, ուրեմն ուրիշ մարդու, էլի։ Սա, եթե ապացույց են փնտրում, որտեղից է, որ տիրամայրը ուրիշ երեխայ չունեցա, այս խոսքը լրիվ ապացույց է, ուրիշ խոսք պետք էլ չի, չնայած շատ-շատ կա, բայց այսի լրիվ հերիք է։ Բայց մենք այսօր ուզում ենք ուրիշ բան նայենք, ինչ էր ասում Հիսուսը իր մորը։ Ասում էր ահա քո որդին, այսինքն Հովհանես Առաքյալը, Հովհանես Ավետարանիչը, այսինքն ցանկաց, ինչպես Հովհանես Ավետարանիչը, ինչպես Հովհանես Առաքյալը, այնպես էլ ցանկացած հավատացյալ, ցանկացած Քրիստոսին հետևող Քրիստոսի աշակերտ, տիրամոր որդինը։ Հիսուսը մեզ նշանակեց, մեզ հանձնարարեց, որպեսզի տիրամոր որդին լինենք։ Եվ մեր մայրը, տիրամայրը, Մարիամ Աստվածածինը, բոլորիս մայրն է, եւ ինքը մեզ բոլորիս համար հոգա տանում, ինչպես մայրը իր որդիների համար։ Ինքը աղոթում է մեզ համար, հոգա տանում մեզ համար, եւ հիմնական իր գործը իհարկե այս բարեխոսությունն է, դրա համար էլ մենք միշտ որ բարեխոսական աղոթք ենք խնդրում, վերջում խնդրում ենք, որ տիրամայրն էլ բարեխոսի, որովհետեւ մենք գիտենք, որ տիրամոր բարեխոսությունը շատ շատ հզոր է, շատ ազդու է, եւ Աստված լսում է տիրամորը, Հիսուսը լսում է իրամորը։ Սա ուրեմն մեկ։ Երկրորդ, ասում եմ մայրը ահա քո որդի, ասում եմ որդի ահա քո մայրը, այսինքն ինչպես տիրամայրն էր հոգտանում այս աշակերտների մասին, հետո հիմա էլ մեր մասին է հոգտանում տիրամայրը, մենք էլ որ Քրիստոսի աշակերտներն ենք, մենք էլ պետք է եկեղեցու մասին հոգտանենք, որովհետև տիրամայրը նաև եկեղեցի էր եւ եկեղեցու խորհուրդն էր, որովհետև մենք բոլորս, բոլոր հավատացյալները Քրիստոսին կրում ենք մեր մեջ հավատով, Սուրբ Հոգու միջոցով, այսպես մեր հոգիների մեջ, բայց տիրամայրը ոչ միայն այսպես, այլև Քրիստոսին մարմնապես է կրել իր մեջ,
եւ պահել այր ամեջ 9 ամիս ծնել ա ուրեմն որ իր մարմնով ծնվել ա Քրիստոսը հավատամքը որ հիշեք այդտեղ ասում ա որ ծնավ կատարելապես մարմնով եւ ասում ա եւ մարդ եղավ կատարելապես ոչ թե պատկերացումով ոչ թե մտքով բան այլ իրականությամբ մարդ եղավ այսինքն Տիրամայրը եկեղեցու խորհուրդն էր եւ Տիրամայրը եկեղեցի էր որտեղ եկեղեցին նշանակում ա Քրիստոսի մարմին նշանակում ա Քրիստոսին մեր մեջ գրել սա է եկեղեցին եւ Տիրամայրը եկեղեցի էր դրա համար բոլոր եկեղեցիները Տիրամոր անունն են կրում չէ հետո նոր ինչ որ մի սրբի անունով ուրեմն Սուրբ Աստվածածինը բոլոր եկեղեցիների խորհրդանիշն է այսինքն մենք էլ հոգ պետք է տանենք մեր մայր եկեղեցուն որը մեզ ծնել ա ավազանից մենք պետք է հոգ տանենք ամեն մեկս ինչպես որ կարող ենք գոնե Բոլորս պարտավոր ենք աղոթք անելու եկեղեցու պայծառացման համար, եկեղեցու զորացման համար, եկեղեցու ուրեմն ավետարանի հստակ պատգամները հստակորեն ժողովրդին տարածելու համար, եկեղեցու սպասավորների համար, վերջը եկեղեցու համար հասարակ ժողովրդի համար պետք է մենք աղոթք անենք, որտեղ եկեղեցին սա ուրեմն մեր մայրն է եւ մեզ ծնել է հոգեորապես իր հարգանդից այդ ավազանից։ Ուրեմն այս 7 խոսքերն էր, որ Հիսուսը խոսեց խաչի վրա, այս 7 խոսքերը գրված են տարբեր ավետարաններում եւ ինչպես ասեցի, սիրելի քույրեր, սիրելի եղբայրներ, կուզենայի եւ հորդորում եմ ձեզ, որ այս 4 օրվա ընթացքում եւ եթե հնարավոր է ընդհանրապես դուք այս խոսքերի մասին մտածեք, որտեղ այս խոսքերը խաչի վրա են խոսվել եւ կարեւոր խոսքեր են մեզ համար, մեր քրիստոնեական ուրեմն կյանքի համար որպեսզի մենք խորհրդացենք եւ սրա մասին շատ մտածենք շատ կարեւոր է մտածել աստծո գործերի մասին շատ կարեւոր է մտածել աստծո խոսքերի մասին աստծո արածների մասին պատվիրան կա ասում ա գիշեր եւ ցերեկ աստծո խոսքի մասին մտածի գիշեր եւ ցերեկ խորհրդի սրա մասին երբ երկոցում երկրորդ գլխի 6-րդ տան մեջ հարսը, այսինքն եկեղեցին, այսպեսի մի հայտարարություն անում։ Նրա ձախ ձեռքը իմ գլխի տակ է, իսկ աջ ձեռքը ինձ գրկում է։ Նրա, այսինքն Փեսայի, այսինքն Քրիստոսի ձախ ձեռքը իմ գլխի տակ է, իսկ աջ ձեռքը ինձ գրկում է։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Քրիստոսի ձախ ձեռքը խորհրդանշում է Քրիստոսի չարչարանքները, տառապանքը։ Ձախը ընդհանրապես վատ բան ունի աստծո խոսքի մեջ չէ աճը լավ նպաբան ունի ծախը վատ իմաստ ունի սա նշանակում է որ մեր գլխի տակ այսինքն մեր գլուխն ինչ է այնտեղ որտեղ մենք մտածում ենք հիշողությունը բանը չէ մենք անընդհատ Քրիստոսի ձախ ձեռքը մեր գլխի տակ է մենք անընդհատ պիտի հիշենք Քրիստոսի չարչարանքների մասին Քրիստոսի տառապանքների մասին Քրիստոսի խաչի մասին իսկ աճ ձեռքը ինձ գրկում է աճ ձեռքն էլ Քրիստոսի հարությունն է եւ փրկությունն է։ Քրիստոսի մեր մարմինը, Քրիստոսի մարմնին, այսպես կարծես Քրիստոսը գրկախառնում է մեզ եւ մենք դառնում ենք մեկ մարմին Քրիստոսի հետ։ Պողոս Առաքյալ ասում է, այս խորհուրդը շատ խորն է, բայց ես խոսում եմ, հիշում եք, չէ՞ ասում է, մարդուկին մեկ մարմին կդառնան, շատ խորն է, ի՞նչ նա խորը, հենց էս է, որ մենք դառնում ենք մեկ մարմին Քրիստոսի հետ։ Եվ Քրիստոսի չարչարանքների, տառապանքների, Քրիստոսի խաչի մասին մենք անընդհատ պիտի մտածենք։ Իրա ձախ ձեռքը մեր գլխի տակ է, բայց իրա աջ ձեռքը գրկում է մեզ։ Եթե մենք այս սրանց մասին մտածենք, մենք կհասնենք հարությանը։ Ոչ թե մտածենք ուղղակի այսպես, այլ մտածել ասելով, ես նկատի ունեմ, ինչպես Հիսուսը նկատի ուներ, երբ որ ասում էր հաղորդության ժամանակ, ասում էր՝ «Կերեք, սա իմ մարմինը, արյունը», չէ՞ ասում էր, «Եթե չուտեք, կյանք չեք ունենա»։ Սա նաև ասում էր բանը, սա արեք ինձ հիշելու համար, ինչ հիշելու համար, ոչ նշանակում ուղղակի հիշեք, այլ նշանակում էր, որ մենք պետք է հյուրացնենք այդ գործը մեզ համար, չէ ինչպես Աստված ասում, Աստված հիշեց Աբրահամին, այցելեց, կամ Աստված ինչ Աստված մոռաց կուտեր, մոռացել էր, 700 տարի հետո հիշեց, ոչ, ուղղակի անդրադարձավ, արդեն միջամտեց, այսինքն մենք պետք է անդրադառնանք, պետք է հյուրացնենք, պետք է հիշենք միշտ, այսինքն այս Քրիստոսի չարչարանքը, այդ արյունը, Քրիստոսի մարմինն ու արյունը ուտելով եւ սրա մասին մտածելով մենք պետք է հիշենք եւ այսպես այս հիշողությունը պետք է մեզ բերի, այսինքն հյուրացնելով այս փրկագործությունը սեփականություն դարձնելով մենք կհասնենք այդ բանին, որ աջ ձեռքով Քրիստոսը կգրկի մեզ, այսինքն կմտնենք հարություն, կմտնենք հավիտենական կյանք եւ այսպես կապրենք հավիտենական կյանքով։ Ուրեմն
հիշում ենք, չենք մոռանում։ Այս 4 օրերի ընթացքում, բայց նաև մեր կյանքի ընթացքում։ Եվ երկրորդ հատվածը կկարդամ, ուրեմն Պողոս Առաքյալի Կողոսացիներին ուղված թղթից և կվերջացնենք այսօրվա քարոզը։ Թող ոչ ոք ձեզ չխափի, ներողություն, չզրկի մրցանակից ինքնակամ նվաստացմամբ և հրեշտակների պաշտամունքով, միջամուխ լինելով այնպիսի բաների, որ չի տեսել իր մարմնամբ մտքով զուր տեղը հպարտանելով։ Կորցրել է կապը գլխի հետ, որից ամբողջ մարմինը հոդերով և հոդակապերով հաղորդված և միահուսված աճում է Աստծո աճումով։ Ուստի, եթե Քրիստոսի հետ մեռակ, այս աշխարհի սկզբունքներին, էլ ինչու եք այս աշխարհում կենդանի եղողների պես կանոնների հնազանդվում, այսքան աշխարհի կանոնների ինչու եք հնազանդվում։ Տեսեք ինչ է ասում, ասում այն մարդիկ, որոնք չեն հիշում Քրիստոսի խաչը, սենց չի ասում, ես ձեզ ասում եմ, հեսա կարդամ կտեսնեք, այն մարդիկ, որոնք մոռանում են տառապանքների մասին, այն մարդիկ, որոնք մոռանում են Քրիստոսի արած գործերի մասին, այդ մարդկանց խափել են, այդ մարդկանց ինչ-որ բաներով բան են արել, այնպես են արել, որ իրանք կորցրել են կապը գլխի հետ։ Ի՞նչն է գլուխը։ Գլուխը, մեր գլուխը Քրիստոսն է։ Եկեղեցու գլուխը Քրիստոսն է։ Պատկերացնու եք մի եկեղեցի, որը կորցրել է իր կապը գլխի հետ։ Երեք բանի երիտասարդացի ժամանակ ասի, հեչ մեկը տեսել եք, մորթացավ, որ հավին մորթում են, գլխատում են։ Ինչ անում այդ հավը։ Թպրտում ա, գնում գալիս ա, իրան խփում ա, պատեպատ, գլուխ չունի, շարժումներ անում, ինչ-որ բաներ անում, ա, կարծես կենթանի ա, երևի կենթանի էլ ա, բայց գլուխը կտրած արդեն չկա։ Շատ հաճախ մենք էլ որպես քրիստոնյա, որպես եկեղեցի, մեր գլուխը կտրած ա, մենք կապը կտրել ենք գլխի հետ, այսինքն Քրիստոսը չկա, մենք մեր ուզածն ենք անում, գնում ենք ստեղ, գալիս ենք ընդեղ, ես իմ ինչեր ենք անում, մեզ պատեպատ ենք տալի և այլն, այս աշխարհի սկզբունքներով, բաներով, բայց կորցրել ենք կապը գլխի հետ։ Եվ կապը կորցնում են այսպես, մոռանալով խաչը, մոռանալով Քրիստոսի չարչարանքները, հրաժարվելով այս աշխարհում չարչարվել որպես քրիստոնյա, այս աշխարհի սկզբունքներով ապրելով, որ հաջողություն ունենանք, որ այսպեսի բաներ ունենանք, և այս խաչի խարոզությունը արհամարելով, և սա հենց այդ բանն է, որ մեզ կտրում է մեր գլխից, Քրիստոսի գլխից։ Դրա համար երկերկոցի մեջ հարսը ասում է նրա ձախ ձեռքը իմ գլխի տակ է, իսկ աջ ձեռքով գրկում է ինձ։ Կորցրել է կապը գլխի հետ, որից ամբողջ մարմինը հոդերով և հոդակապերով հաղորդված և միահուսված աճում է Աստծո աճումով։ Ուստի, եթե Քրիստոսի հետ մեռակ այս աշխարհի սկզբունքներին, էլ ինչու եք այս աշխարհում կենդանի եղողների պես կանոնների հնազանդվում։ Թող Տերը բոլորիս ողորմի ու փառավորվի իր Սուրբ Անունը, ամեն։